դիմաց նստած երեխեք ջան, հլը լսեք ճիշտ բանը չեմ ասում, ուզում եք ձեր ծնողներին էլ կանչեք, թող գան նստեն լսեն, հա հա! Մեր ծնողները բացարձակապես մեզ չեն հասկանում, դուք ես համար հանգիստ չարություն ես անում, նույն չեմ բարկանում, ոնց որ վատբան ես անում, երեխա ես ինչև չարաճիճիրություն չանես չես մեծանա, ախր ոնց որ փոքր ժամանակ երեխա չեն էլ եղել։ Օրինակ, հենց մեր սիրած մուլտֆիլմն ենք միացնում, ծողիկն ու չիպսն են պատրաստ դնում ենք, որ հավեսով խրթխրթացնելով մուլտֆիլմ դիտենք, մեկ էլ կգանք ասեն, անցի դասեր էդ վերջացրու և գնամ ուղիղ քնելու, ոչ մի մուլտիկ։ Մամ ջան, բայց ես դասերս արել վերջացրել է։ Որտենց անցի պարապելու։ Ոնց, ուրեմն հանգստանալ չկա, հա, թե ուղակի սերիալի ժամն է, որև է կեր, ուզում եք հեռուստացույցի ալիքը փոխել, հլը ճիշտն ասեք, մենք պիտի քնենք, իսկ ձեզ կարելի է մինչև գիշերվա ժամը երեքը էկրանների առաջ լինել, ախր ինչ տեսնում այն էլ սովորում ենք, և ուզում ենք անել, նորմալ չի։ Իդեպ ֆիլմերի մասին, մեր ծնողները մեզ ոչ մեծական ֆիլմեր են թողնում նայենք, ոչ էլ մանկական, միայն հնդկական ենք նայում, և իր մամաներն այնքան են տարվում հնդկական սերիալներով, որ հենց դրան ժամն է գալիս, մեզ լրին մոռանում են, ու նրանց երեխան դառնում է չոկորը, գոնե որ թույլ տան համակարգիչը միացնեք, կնստեն հեքիաթ ֆիլմ կինոստուդիայից, մի լավ ֆիլմ կդիտեմ, կդայսիրակվեմ։ Քնել ստիպում են հերիք չի, նաև ստիպում են զորով ճաշ ուտել այն ժամանակ, երբ քաղցած չես։ Դու գիտես, Բալես, ճաշը կարող ես չուտել, կլցնեմ գլխիդ, ափսեն կդատարկվի։ Իսկական սադիզմ, ուտելու մասին ասեցի, բայց ծից ուտելու մասին ավել լավ է, բան չասեմ, մեր ամենանեղ պահերին բրկում է միայն մեզ մի հրաշք, որ ներս է մտնում քրի, ու էլ երեխում ոչ մեկ չի կարող նեղացնել, ճաշը ստիպում է, իսկ ինչը սիրում է չի կարելի ուտել ու խմել։ Փախփախակն ուտես կհիվանդանաս, Բալես, շոկոլադից ատամներդ կթափվեն, քափ-քափ կդառնան, էթյութերներ քիմեն, կթունավորվես։ Իսկ մեծերի միջանցիկ քամին էլ վնաս չի, սառույցով սուրճն էլ վնաս չի, ալկոհոլն ու մյուս վատ-վատ բաներն էլ կարծես թե վնաս չեն։ Երեխեք, կարող ա մեր ծնողները երկաթից են։ Հերիք չի, մեր ճաշակով չպիտի ուտենք, դեռ պիտի նրանց ճաշակով էլ հագնվենք ու խաղանք նրանց որոշած խաղերը, առանց վազվզելու հանգիստ տղներ սուցրված, բայց մենք էլ ճաշակ ունենք, չէ, համ էլ մեր օրգանիզմներում լիքը էներգիա կա, բարի եղեք, մեզ հասկացեք։ Երազանք ունենալու և իրականացնելու իրավունք էլ չեն ուզում տալ։ Բալես, ես ամբողջ կյանքը երազել եմ բժիշկ դառնալ, ուշի ստացվեց, բայց ու անպայման պիտի դառնաս, համար երազանքը իրականացնես։ Բա ես ինչ անեմ, իմ երազանքներն էլ կտակեմ թոռներից, ասում է։ Համել կմեծանաս, ինձ կբուժես։ Այդքան բժիշկներ կան, նրանց չի դիմում, սպասում է, որ ես մեծանամ ձերի բուժեմ։ Ամեն ինչին դիմանում եմ, բայց որ չեն թողնում դիմահար դարվեմ, ու գարդին չեմ դիմանում։ Են օրս ինձ խորրվել է յարե, ու տնց խորն է կսվել է, մենց էի սիրունացել, մաման մտավներ, ու
էլ 4 դեմոն զայրացավ։ Բայց լավ չէ լինի, որ այդ զարյանալու փոխարեն սովորեցնեք, թե որը որտեղ կսեն։ Դա սովորելուց ասում եք, որ մեծ եմ, որոշում կայացնելուց ասում եք, որ փոքր եմ։ Հայ փրինչ։